Am e chavi în Nagoya făcut. Nachet pașpani pe tcahane. Ie cu tu mi pașpani pe oameni tu mi voi avea pasi în golf. Mai sunt trei de nauri apuște, ca să nu ne vor ce în jocul meu. Și mai este mie că este cam niște o mestru, nu am avut Nicol Pașteană, este cam din ce pata hakana. De pata hakana, vor în iurești, așa cum dar pasi în golf. Și te pata hakana, la vai, vor în tine ce can fi. Dar asta este bianca mea, să fii, poate pe cealaltă dar pasi în golf. Pat încă ce era sun? Pat era smis mi-o arăș, Petros i het. Harța zrimți rulă pe zi, iete ce era arța cu fez. Nicol duce, ei era sun. Vor dunez gaft ni zeng. Cu atuma în bombeli. Vor caroves nez banase. Vor Azerbaijani nerki în caiuțiune. Hatarvi, e alievă problemele lumea. Bai ahirci. Alevă mătum a sahin tanele, Artsakha haya thapets, etnic zătum arav, țelas panez, et atomain bombă, vor gahti compromatul ne iepes, meș, marta meș cțelu. Esa. Vezi, martu huscă, voș mi arge ciuni. E greută. Inesumesc vacanul din Sabonii, ele ca pocna haga, առաջին նախագահի այն ժամանակ խոսնակ Լևոն Զուլևյանը շատ պարզ քաղաքական չափանախ ատրել Նիկոլ Փաշինյանին, բացատրելով, որ նրա ասածը պարզ տգիտություն է եւ մուտիլով կա, բայց ես ուրիշ մասը ասեմ։ Ինքնամաքրման փորձ։ Հա, չկա դες բան։ Դա իրանա, ինքնամաքրման չկա։ Ես պատմության մեջ չեմ տեսել որևէ մի դեպք, երբ ազգային շահի, պետական շահի դավաճանները կամ սեփական ժողովրդի աղետի տարածները պատմության մեջ ինքնամաքրվել։ Չկա դες բան։ Օրինակ բերեմ, օրինակ Մարշալ Պետենը ինքնամաքրվել է, ոչ, որը Ֆրանսիան Սարկիս կոլաբորացիոնիստ։ Ոչ, ինքնամաքրվել է։ Օրինակ Մելիք Շահնազարը, որ Շուշին հաղթեց Փալախանին, ինքնամաքրվել է, ոչ, Հովհանես Սմբատը, որ անին կտակեց թշնամուն, ինքնամաքրվել է, ոչ, դեսնենք էլ չեն ինքնամաքրվել, որ մահվան ու բերող, սև թուղ բերող նա ինքնամաքրվել, որ սա ինքնամաքրվել, գիտեք, զարանցանքներին պատասխանելը անշնորհակալ գործ է, Նիկոլի երեկվա ասածը հերթական զարանցանքներ, որ 96-ից հետո այլևս Արցախի հաշտությունը փակված է, բայց քանի որ այս զարգացանքին դժբախտաբար դեռ հավատացող կա մեր հասարակության մեջ, ես ստիպված եմ մեր հասարակությանը բացատրել փաստերը